Գաղտնիք չի, բոլորը դրա մասին խոսում էին, որ Հայաստանում ընտրություններից առաջ համատարած վարչական ռեսուրսակիր արվում, ընդ որում վերջի տարիներին դա դարել է ամենատարածված ու ամենաազդեցիկ ընտրակերտիկներից մեկը, այն պահից ի վեր, երբ տեղամասերում վերահսկողության մակարդակը բարձրացավ, բայց բավականին սուղ էին ապացույցները վարչական ռեսուրսի կիրառման, ու երևի կարիք չկա բացատրելու, որ իրավապահ մարմինները այս հարցում լռում են և որևիցե միջոցներ չեն ձեռնարկում. Անգամ այն դեպքերում, երբ որ մենք ինչ-որ բան բացահայտում ենք, հաճախ իրավապահներն ասում են, ինչ-որ հետաքննություն են վարում, ու ասում են, որ չէ, իրականում խախտում չկար, այդ պատճառով մենք որոշեցինք գնալ ոչ ավանդական ուղով և հավաքել փաստեր վարչական ռեսուրսի կիրառման մասին, չարաշահման մասին, մասնավորապես դպրոցներում և մանկապարտեզներում։ Մենք զանգեցինք 136 դպրոցներ և մանկապարտեզներ, 103 դպրոց և 33 մանկապարտեզ, ներկայացանք հանրապետական կուսակցությունից և սկսեցինք հարցեր տալ ցուցակների հետ, ցուցակների հետ կապված, օրինակ ինչ-որ մեկը ենթադրենք ցուցակում երկու անգամ է, կամ ինչ-որ խնդիր կա ցուցակի հետ կապված, որ այդտեղից սկսի խոսակցությունը և արդեն շարունակենք ընթացքը։ Մենք զանգել ենք Երևանի բոլոր վարչական շրջաններ և զանգել ենք բոլոր մարզեր։ Անխտիր մենք ծածկել ենք ամբողջ հանրապետությունը և ասեմ, որ դպրոցների, մանկապարտեզների, տնօրենների ավելի քան 80%-ը ընդունել են, որ ցուցակ են ներկայացրել հանրապետականի համար և մանրամասներ են ներկայացրել ցուցակի մասին։ 103 դպրոցների տնօրեններից ընդամենը 19 է, որ չեն հաստատել ցուցակ ներկայացնելու փաստը, ընդ որում այդ 19-ից մի մասը ես պետք է ասեմ, որ ուղղակի գլխի են ընկել, որ իրենց հետ խոսողը հանրապետականից չի, և 33 մանկապարտեզներից ընդամենը 3-ն են, որ ևս չեն հաստատել, որ ցուցակ են տալիս։ Այսինքն անմեղության կանխավարկածով մենք կարող ենք ասել, որ 20%-ը գոնե դա չեն անում ըստ երևույթի, բայց 80%-ի վերաբերյալ փաստերը կան։ Մենք այժմ հրապարակում ենք ձայնագրությունները, ՍՈՒՏԵՄ կայքում կհրապարակենք բոլոր ձայնագրությունները, կտանք նաև ձեզ, ազատորեն օգտագործեք դրանք ինչպես որ կցանկանաք, ընդ որում ձայնագրությունները ցուցակով, այսինքն թե որ դպրոցի տնօրենի մասին է խոսքը և այլն։ Ներկայացնեմ նաև կներկայացնեք, այսինքն ցուցակը ովում է ներկայացնում, ինչի ասեմ, ուրեմն դրանից հետո եթե կարելի միանգամից ասեմ, նաև կասեք, թե զանգում ինչպես եք ներկայանում, ասում եք հանրապետ, ինչ եք ասում, որ խոսում եք։ Ես ձեզ ասեմ, սա շատ կախարդական բառը, հանրապետականի կենտրոնական շտաբից Պողոսն է, օրինակ, դա կախարդական բառը համարյա բոլոր դպրոցների տնօրենների ու ուրեմն մանկապարտեզների տնօրենների համար։ Իրենք արդեն համարյա բոլորը պատմում են ամեն ինչ, պատասխանում են գրեթե բոլոր հարցերին։ Մեծ մասին մենք հարցրել ենք կապված ցուցակի չափսի հետ, և պարզվել է, որ դպրոցներում ցուցակների միջին չափսը 240 հոգի է, մանկապարտեզներում ուրեմն 150, ուրեմն բնականաբար քաղաքներում այդ ցուցակները ավելի մեծ են, գյուղերում ավելի փոքր են, դպրոցներից մի քանիսը 1000-ից ավել ցուցակներ են, ռեկորդակիրը 1700 հոգանոց ցուցակ է ներկայացրել, ընդ որում ռեկորդակիրը որ դպրոցներ… Գյումրու 37 դպրոցներ, ուրեմն ռեկորդակիրը 1700 հոգի, ընդ որում այդ նույն դպրոցի տնօրենը նաև պատմեց, որ հարցին, թե արդյոք այդ մարդիկ կընտրեն, հա, ինչքանով է երաշխավորված, որ այդ մարդիկ կընտրեն հանրապետականին, դպրոցի տնօրենը պատմեց, որ վերջին ձևերով, անգամ վախեցնելով, ուրեմն ընտրողների հետ աշխատում են, այդ ձայնագրությունը կա, ինքը և ամուսինը, ուրեմն… Սա հենց է կմիացնեմ, սա հենց ես ձայնագրությունը կմիացնեմ, ուրեմն 1000-ից ավել ցուցակները բավականին շատ էին, ասեմ, որ շատ հաճախ, մենք նաև հարցնում ենք, թե արդյոք ընտրողների հետ կամ ծնողների հետ աշխատել են կապված տարածքային թեկնածուների հետ, հիմնականում նաև տարածքային թեկնածուների հետ են աշխատել, մեզ ներկայացնում էին տարածքային թեկնածուների անուններ, թե ում հետ են աշխատել, ես ընթերցեմ այն անունները, որոնք որ մեզ են տվել
Ուրեմն Արայիկ Հովանեսյան, Արտակ Սարգսյան, նույնիսկ ասի Արտակ, Միրան Պողոսյան, Սամվել Ալեքսանյան, Արման Սահակյան, Վահրամ Բաղդասարյան, Սեյրան Սարոյան, Սամվել Սանայան, Գեղամ Հովոյան, Հակոբ Հակոբյան, Բագրատ Հարությունյան, Ռաֆիկ Գրիգորյան. Որ Հակոբ Հակոբյանն է? Որ Ռաֆ Հակոբյան. Ճիշտ ասած չեմ ճանաչում. Ուրեմն հաճախ ուրեմն դպրոցների տնօրենների մոտ 75% ցուցակները ներկայացնում են հանրային մարմիններին, այսինքն տեղական ինքնակառավարման կամ պետական մարմիններին, նրանք քաղաքապետարաններ, թաղապետարաններ եւ այլն, դպրոցների 25 մարս պետարաններ, ամենատարածվածը դա հենց թաղապետարանների կրթության բաժիններն եւ մարս պետարանների կրթության վարչություններն են։ Դպրոցների 25%-ը ներկայացնում են ամենչապես ուրեմն հանրապետականի շտաբեր կամ տարածքային թեկնածուների շտաբեր։ Ընդ որում ասեմ, որ դպրոցներից մեկը անգամ ցուցակը ներկայացրել է միանգամից Միրան Պողոսյանի Քեթրին ընկերությանը։ Անգամ այդպիսի մի զավեշտալի դեպք եղավ։ Զավեշտալի դեպքերը բավականին շատ էին, ուրեմն մեզ հետ զանգեցին Վեդիի քաղաքապետարանից, քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարը եւ ասեց, որ տնօրեններից մեկը իրեն ասել է, որ ցուցակների հետ ինչ-որ խնդիրներ են տեսել եւ հարցրեց, ասեց ցուցակները ես եմ հավաքագրել դպրոցներից, ինչ խնդիր կա ցուցակների հետ։ Անգամ այդպիսի դեպքեր եղան։ Ըստ էության դաշնակցական մարզպետերով մարզպետարանների վերաբերյալ ոչինչ չհավաքվեց, հա, եթե չեմ խանում Արագածոտն ու Շիրակը, այս մարզերում անգամ դպրոցների տնօրեններից ոմանք մի քիչ ասում էին, մեր մոտ մի քիչ խառնաշփոթ է, մարզպետարան չեն կարողանում տալ, մեր մոտ բողոքում էին, որ խառնաշփոթ է, բարձի թե ում տան ցուցակը եւ նախանձում էին այն մարզերին, որտեղ մարզպետը հանրապետական է եւ հստակ է, որ պետք է ցուցակը ներկայացնել մարզպետարան։ Որոշ տեղերում տնօրենները աշխատում էին գյուղապետերի հետ եւ այլն։ Երևանում հիմնականում դա վարչական շրջանների ադմինիստրացիաներն են, ժողովրդի լեզվով ասած թաղապետարանները, որ ձեզ հետ զրույցում կներեք։ Ես ցուցակների բովանդակությունը, ընտրողների անուններ, անձնագրերի տվյալներ, հասցեներ ինչ է եւ ըստ ձեզ արդեն որպես դիտորդական, այսպես փորձ ունեցող մարդ տարիների ինչ է սա տալու, սա երաշխավորում է տվյալ կուսակցությանը, որ իրենց են ընտրել։ Տեսեք, տնօրենների հետ խոսակցություններից կարելի է դատել, որ հիմնականում ցուցակները հավաքագրվում են դասատուների եւ մանկապարտեզների պարագայում դայակների կողմից ծնողների շրջանում։ Հիմնականում դա ծնողներ են եւ դա այն ծնողներն են, ումից որ խոստում է վերցվել, որ իրենք ընտրելու են հանրապետական կուսակցությանը։ Հա, ցուցակի մեջ անունն է, ազգանունն է, հա, անհատական տվյալներն են, որոնցով որ իդենտիֆիկացվում է ընտրողը սովորաբար։ Ես ասեմ նաև, որ մենք բոլորին զանգում էինք աշխատանքային օրերին, աշխատանքային ժամերին եւ համարյա բոլոր դեպքերում աշխատասենյակ։ Այսինքն մենք անգամ բջջային համարին չենք զանգում, բջջային համարը չունենք, մենք զանգում էինք հենց իրենց դպրոցի պաշտոնական հեռախոսահամարով, որը արկայ համացանցում։ 103 դպրոցից որևէ դեպք եղել է, որ տնօրենը ասել է, գիտեք, աշխատանքային ժամին ընտրությունների հարցերով ես չեմ ընտրություններին չեմ ուզում ապրել։ 103 դպրոցներից եղել են մի քանիսը, ովքեր ասել են, որ դպրոցը ապակաղաքական է եւ իրենք դրանով չեն զբաղվում։ Եվ անգամ շատ ուժեղ բողոքել են, որ իրեն զանգում են հանրապետական կուսակցությունից, բայց այդպիսի դեպքերը մի քանիսն էին, շատ շատ քիչ։ Հիմնականում 19 այն 19 դպրոցները, որոնք որ չեն հաստատել, որ ցուցակ էին տալի, հիմնականում գիտեք ոնց էին ասում, հասկան գլխի զգացում էր, որ գլխի են ընկել, որ իրենց իրականում հանրապետականից չեն զանգում եւ ասում էին, չէ, մենք տենց բան չենք անում ու մոտավորապես տենց պատասխան։ Պատասխանները, որ ազնվությամբ զգացվում է, որ այս մարդը իրոք
obiectivoren nman gortsnoyutyam chi zbaghum yev chi voghchnum nman gortsnoyutyam zbaghum zbaghvele dan irok hatukent ein shat shat yezaki depkere in tsavok srti danel yete iravapanu e zene kasrats pasterov asinka zbaghven inch patker enk unenalo inch e katamelo tesek irakanum եթե փորձենք գնահատական տալ այս իրավիճակին, պետք է ասենք, պետք է փաստենք, որ սա ուղղակի անհավասար մրցակցության շատ ուժեղ արտահայտում է։ Այսինքն սա ապացուցում է, որ հավասար մրցակցության մասին խոսք լինել չի կարող։ Սա պետք է գնահատական տրվի ոչ միայն իրավապահների կողմից, սա պետք է գնահատական արժանանա կենտրոնական դրական հանձնաժողովի կողմից, առնվազն ընտրությունների արդյունքներով կայացող որոշմամբ եւ հետո եթե ընտրությունների արդյունքները բողոքարկվեն սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը պետք է նաեւ քննարկի, թե որքանով էին սահմանադրության առաջին դրույթներին բավարարում այս ընտրությունները, նաեւ այս փաստերի լույսի ներքո, որտեւ այս փաստերը ասում են, որ ընդհանուր մրցակցային մտնոլորտ չկա, հավասար մրցակցության մասին խոսք անգամ լինել չի կարող։ Չարաշահում բառը մեղմ բառ է, այստեղ վարչական ռեսուրսի չարաշահում, թե հենց այդ դեր ձևակերպել։ Ես կարծում եմ, խոսում ենք մենք գործունենք ավելի շատ, գիտեք, վարչական ռեսուրսի չարաշահումը դա երբ որ մի դպրոցի տնորեն չարաշահելով իր դիրքը, չգիտեմ, հանրապետականի քարոզ է տանում։ Երբ որ խոսքը գնում է 100-ից ավելի մասին, բոլոր մարզերում եւ Երևանի բոլոր վարչական շրջաններում, սա պետական մակարդակի չարաշահում է։ Սա պետական մակարդակի կեղծարարություն է։ Այսինքն սրանք հատուկ են դեպքեր չեն։ Մենք չենք զանգել բոլոր դպրոցներին, մենք զանգել ենք ընդամենը 136 տնօրենների եւ այդ 136-ից 80%-ը, նորմ պատահական ընտրված 136, այդ 136-ից 80%-ը հաստատել են, որ իրանք զբաղում են այդ գործունեությամբ, եւ կապը ուրեմն պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Այսինքն սա մի ամբողջ բուրգ է, որը համատարած է, որը ամբողջ հանրապետությունը մեկ գործում, եւ սա ուղղակի պետական մասշտաբի հանցագործություն է։ Իշխանությունը խոստանում է, որ ընտրությունները, այս ընտրությունները տարբերվելու են իրենց մակրությամբ եւ այլն կա, այս հիմքը կա, կարող ենք ասել, որ այդ ուղով էլ գնում են իրենք, թե ձեր փաստերը հակառակի մասն են։ Դերևս մեկ ակնկալում ենք, որ ընտրական տեղամասերում ընտրությունները կանցնեն ավելի հանգիստ եւ ավելի վերահսկելի։ Եվ ընտրակերտիկները հիմնականում դուրս են եկել ընտրական տեղամասերի սահմաններից։ Լայնորեն զարգացել են վարչական ռեսուրսի չարաշահման ու նաեւ ընտրակաշարքի դեպքերը, հա, այսինքն տեղամասերում իշխանությունները մտադիր են ունենալ մաքուր ընտրություններ եւ այդպես միջազգային հանրությունից ստանալ, չգիտեմ, օրհնություն կամ միջազգային հանրությունից ստանալ դրական արձագանք ընտրությունների հետ կապված։ Եվ մեր խնդիրն էլ ցույց տալ, որ ամեն ինչ ընտրական տեղամասերում չի, որ կան համատարած կեղծիքներ, որոնք տեղի ունենում տեղամասից դուրս։ Եվ եթե անգամ ընտրատեղամասերում լինի բավականին մաքուր պատկեր, դա դեռ չի նշանակում, որ հանրապետությունում եղել են լավ ընտրություններ։ Ֆինանսավորման հետ կապված մենք հարցեր չենք տվել, բայց ամեն դեպքում տպավորությունն ենց է, որ լծակները այս դեպքում զուտ վարչական են։ Այսինքն այս դեպքում փողի հարց չկա։ Եվ նաև մարզպետարանից, երբ որ ասում էին, մարզպետարանից որպես կանոն տալիս են նաև ռեյտինգային տեխնացուների անուններ, որ դուք ես տեխնացուի համար եք աշխատում կամ դուք են տեխնացուի համար եք աշխատում, կամ թե չէ դպրոցի տնորենը արդեն ինքն է որոշում, թե տեխնացուներից որ մեկի հետ է ավելի լավ հարաբերություններում եւ որ մեկի համար է աշխատում։ Փորձել ենք գրել, եթե նկար ունենք տնորենի, նկարն ենք դրել, թե ոչ դպրոցի կամ մանկապարտեզի տնորենն է, անուն, ազգանունը, հակիրճ նկարագրությունը, թե ոչ ինչն է ինքը ընդունել, ասինքն օրինակ ընդունել է, որ ցուցակի հավաքագրել, եթե ցուցակի չափս է, ասել ուրեմն ցուցակի չափսը, եթե հայտնի է, թե ում է փոխանցել ցուցակը, նշում ենք, թե ում է ասել, որ փոխանցել է ցուցակը, այդ թվում նաև պաշտոնյայի անունը, հա, օրինակ, հեսա
թիվ 147 մանկապարտեզի տնօրեն Մարգարիտա Ղարիբյանը ցուցակը փոխանցել է Շենգավի թիվ վարչական շրջանի թաղապետարանի կրթության բաժնի պետ Արմեն Մարտիրոսյանին։ Եվ նաև ձայնագրության հղումը, որը հասանելի է բոլորի համար համացանցում, ցանկացած մարդ կարող է բացել և լսել խոսակցությունը։ Եվ այդպես շարունակ, շատ հաճախ նաև ազգանուններ են հնչում, թե ում են տվել, ոչ միայն պաշտոնը, այլ մարզերում հաճախ ասում են մարզ են տվել, երբեմն հարց մարզ ասելով իրանք միշտ նկատի են ունենում մարզ պետարան, երբեմն հարցում ենք, բա մարզ կոնկրետում եք տվել, իրանք կամ ազգանուն են ասում, կամ պաշտոն են ասում։ Ըստ էության զանգի ձայնագրությունն էլ կա, բայց զանգի ձայնագրությունը առանձնապես Կարող է դասը դրոթի դուրս շուտած տվող էլ կա, ես չգիտեմ։ Հա, չէ, չէ, չկա, ապել, ես ձեր դերում քանի հոգի է։ Ընտանի թե դրամար եմ ասում, կուզենամ իմանամ բոտ ոտի չեն տվե բոտ եք, ես տվեմ ամդին շուտած է։ Իշմեն միջերսն է էլ է։ Չկա հազար եթարուս չկա կոնքրետ։ Հազար եթարուս իննսուն ուսա։ Հա տե հեմի ես կովիտ ասնել հազար եթարուս։ Հա ես ծուծագն է, տա իմ ծուծագն է։ Հա կարող ասին, կոնքրետ սիրի եթե չեքիսն, կարող ասին իշոր մի տեղ պատահական ընգացուլ մի Հա, ես ունի մարմին եք եվ ոշտանի։ Հա, չէ, ես կամոյի է, երևի, չէ, կոհատած եք արմին են էլ երեկ հատ կարմին եք եվ։ Լա, այդ սուսատը, որ մեր կայացրել է, ուզմի մանա մի կիտ սատ եք էլ, վստահել իմ ասիք էլ իրանք։ Լրի, լրի, Ուրեմն Երևանի թիվ 31 մանկապարտեզի տնօրեն Մարիա Ամիրյան, ով միջալուց արժանացել է ՀՀ նախագահի, քաղաքապետի, վարչական շրջանի ղեկավարի պատվոգրերի, շնորհակալագրերի։ Չէ, ով ա, արդար։ Մայն են կայդյա, հայցնե։ Ով ա։ Հայցնե, հանրապետականի շտաբից հայցնե։ Հա, մի ռոպե։ Կախարդական բարեր են հանրապետականի շտաբ։
հայտի հանապետական ստատից։ Հալեսին եմ ձեզ։ Մենեջան մեր պիսի խնդիրկա դրետ ռաստատում Սուսաննա Ամիրխանյան ճան, ստավ է։ Ես Սուսաննա Ամիրխանյան չեմ տվել, ես տվել եմ հակոճավար ինգա։ Հա, հա, Սուսաննա Ամիրխանյան ճապայտեստը։ Պետրոսյան Մարին է։ Սուսաննա Ամիրխանյան ես չեմ տվել, հայտյան։ Հասկացա, քանի օգան պանձանպես սուսակը դեզ։ Այս հայուս տասանուսը չի։ Հատյան։ Հայուս տասանուսը չի։ Հայուս տասանուսը չի։ Չէ, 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 հայտյան։ Դուք Արտակ Սարգսյանի ստաբից եք։ Հա, հա։ Չէ, ես երեք օրից ավել ցույց եմ տվել։ Երեք օրից ավել ցույց եմ տվել։ Ես 31 մանկապարտեզն եմ չէ։ Ես ես պասեք, իմ ծրծակով ագալիս, եր ինձ աղել։ Գրանքում է, ես ուտեր գրանքում ունի ես կիրով։ Սուսաննա Ամիրխանյանը ես ուտեր գրանքում ունի, հասկեն ինչպես է։ Հան, դանում կա, հան կոմիտացում կա, հան ես միատի խաղացում է, այլ ես ուտեր կա։ Ne, ne tamam da su. Ya kaydı yazandı. Hı hı. Alo. Alo. Bağdır. Hadi. Nami getir kosum. Muhammed hocam. Bağla vatsana verdi taşta takar mı taşta var karta betami. Hayır. Ne papyanı ile kanka arası da kosu da mı? Hayır. Bir taşta var. Hayır, tabii. Ինչո՞ւ մեզ դասել եք ստաբիցել։ Ձերին կապել։ Չէ, ինչո՞ւ անում եք ուզում չստեղ ինչ եք անում։ Ահասպա, ձերին կապել։ Իմ դասել է սուցակները, դուքյասյան լիլիտ եք ասել ինչ-որ ես։ Հայուն կարգել է սուցական լիլիտ Եթե ասեմ, որ ասեմ։ Ինքան ինքը թե ստացի դրամը, ինքը ասել է մարդը։ Ես լայն եմ ասում։ Հա, բայց ի՞նչ արեք, ո՞ր ստացի։ Այո, նույն ընդգրկված հանրապետական կենտրոնական շտաբից Երևանի։ Այո, այս ձեր ուղարկած ցուցակներն են, միած հարց կարելի կանանք մատիստենք, թե հարմարքի։ Հասածեցին։ Արմինե Նավասարդյան։ Ինքը ով ճանաչում եք իրան այնտեղ անձավ։ Հա, այն դեպքում բրատ ջան, որտեղ 442 հոգի է ինձ մոտ, դու աննազանը պիտի բանանեմ, ես հերթով նայեմ, տեսնեմ ով պատասխանատուն, ինչ կա իր հետ ճշտելու։ Նայեք, ինքը ձեր ցուցակում կա։ Հա, Սարգսյան Անահիտ պիտի պատասխանատուն լինի, իվարքեն, հիմա ես ճշտեմ, Սարգսյան պատասխանատու Կուսանյան, Հարությունյան Արմին է, Չորոսյան, պատասխանատու Անժելա Հայրապետյան, պատասխանատանյան ունան Կոստանյան Լիլիթ, ուրեմն էլի ուրիշ տեղ էլ կա իր անունը, պատասխանատու Քանդրչյան Մարիան Սեդը, պատասխանի Կողոսյանի, պատասխանատու Միրզոյան Տիգրանուհի, Հացու Գողարով, Սեք, Վարդանյան Սանազարյան, դուք աննազանը տվեք, ես սրանով գտնեմ։ Արմինի Նավասարդյան, Կամույն։ Նավասարդյան, Սարդյան, Արմին է։ Այո, այո։ Սալվորիկի։ Սալվորիկ։ Սարունիկ է Սալվորիկ։ Սալվորիկ, յուղ Սալվորիկ։ Սալվորիկ, Սալվորիկ է, ես որտեղ եմ զանգելու։ Համարս կարամ մասեն զանգեք։ Ասեք։ 055 Այո։ Երբ կերոս պատիս զանգիսա։
Դանել, արդյոք սա հիմք է քրեական գործեր հարուցելու համար, չկայացած հանցագործությունը չէ վերջո, թե կայացել է արդեն հանցագործությունը։ Տեսեք, նախ չկայացած հանցագործությունը է քրեորեն պատժելի, բայց ես չեմ ակնկալում, որ հասկանալով իրավիճակը, ես չեմ ակնկալում, որ իրավապահները իրապես ինչ-որ միջոցներ կձեռնարկեն, որովհետև պատժել այս տնօրեններից ինչ-որ մեկին չեն կարող։ 103 տնօրենի խոսակցություն ենք մենք հիմա հրապարակում, 114 տնօրենի խոսակցություն ենք մենք հիմա հրապարակում, ընդ որում պատժել բոլոր մարզպետարանների, թաղապետարանների համապատասխան չինովնիկներին միգուցե կարող են, դրանք ընդամենը մի քանի տասնյակն են, բայց այստեղ ընդհանուր համապետական կեղծիքի մասն է խոսքը, միակ քայլը, որը արդար կլինի և որը որ ընտրական օրենսգրքից կբխի, դա հանրապետական կուսակցությանը ընտրապայքարից հանելն է, գրանցումը չեղյալ հայտարարելն է կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, սրա իրավական հիմքերը կա, մենք սա չենք կարող պահանջել ընտրական օրենսգրքի սահմաններում, դա կարող են պահանջել մրցապայքարին մասնակից մյուս կուսակցությունները։ Շնորհակալություն։